Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մենք միասին հարկերակենք անշեց, մենք միասին ուտնեն են հոգում էց, դու սարպերում չորխարվեք է գատլած, Հայ Հայաստան, հայրենիք ու աստված։ Այ երեխեք, գնացեք, դուք էլ հանգստացեք։ Տարեդարձ է այսօր Ծնվածորդ բարի, ծնվածորդ պայծառ, լի է բախտավոր, լինելով Ես ամեն ինչ սիրում եմ։ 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 Ես ամեն ինչ սիրում եմ։